հայրենիք, որտեղ չեն ասի, որ լավ դե կնթողենք գնանք էստեղից, էս ինչ հայրենիք է, ինչ արա էս հայրենիքը մեր համար, այլ մտածենք, թե մենք ինչ ենք արել այդ հայրենիքի համար։ Հանրահայտ հյուրեր տարբեր մասնագիտությամբ, հաճելի զրույցներ և քննարկումներ, տարբեր պատմություններ հյուրերի կյանքից, նրանց գործունեությունը, անելիքները և տեսլականը, բժշկից մինչև դերասան, լրագրողից մինչև հասարակական գործիչ, տաք և ջերմ միջավայրում զրուցից բացի հյուրերից յուրաքանչյուրը պարտադիր մատնացությանում իր ոլորտում այն քայլերը, որոնք անելու դեպքում հեքիաթի լեզվով ասած մեր այգին կկանաչի և հազարան բլբուլ հավքը կերքի այգում։ Հազարան բլբուլ։